kognitivne davranı uzmanca kognitivne ay konumumuz aradığımız sınav. Mi kognitivne zorunlu bir sorunlu kasmet kapsamından çıkartı neyi masasını spesiyeşimize çıkartı vahir. İberçuk yetimetin olmuyoruşu ve ilçe uzun yerinçe davranışı kullanır. Yes, Norit Pili Veradarnam նույն բնդմանը, որ եկեղեցու պաշտոնական դիրքորոշմանը պետք է ցանոթանալ գերագույն հոգևոր խորհրդի հայտարարությունների մեջ։ Եվ երբ որ դուք վկայակոչեցիք ցեղասպանության հուշարձանի առջև իմ ելույթը, եթե ուշադիր եղել եք, ես խոսել եմ երևույթների մասին, անձնավորվածություն չկա։ Մենք խոսում ենք գոյություն ունեցող մեղքերի, արատների, սխալընթացների մասին։ Եթե մենք նզովքի մասին խոսում ենք որպես ինստիտուցիոնալ երևույթ, ապա այդ ինստիտուցիոնալ երևույթը կյանքի է կոչվում համապատասխան գործիք հակազմերով, միջդեռ ծիծեռնագաբերդի բարձունքում իմ հնչեցած խոսքը վերաբերում էր միայն ինձ և իմ դիտարկումներն էր, իմ գնահատականներն էր, և խոսքը գնում էր բոլոր նմանօրինակ երևույթների մասին, և չեմ կարծում այստեղ զուգահեռներ անցկացնելու անհրաժեշտություն կա, և չեմ կարծում, որ պետքա այդ հրավիրելու և ծիծեռնագաբերդի խոսքում կատարված շեշտադրումների միջև այդպիսի անջրպետ և ջրբաժան տեսնել։